Ասենք ամոթ, ամոթ, ընտրության ժամանակ ինչի էսքան ոստիկան չվերցրիր գայր շենքերի տակ, որ աթոռիդ կռիվն անեիր, որ հասնեիր աթոռիդ։ Այսօր մարդը պայքարում է իր տան համար ընդամենը, որ մեր երեխեքը ոչ խաղալու տեղ ունեն, ոչ դուրս գալու տեղ ունեն, խոնավությունը վրադիր է։ Իմ թոռս 6 ամսեկան է, պատվաստում ունի ստանալու, ես չեմ կարողանում տանեմ պատվաստամ։ Ոչ գրիպն է անցնում, ոչ հազն է անցնում։ Ինչի համար։ Իրանց նման դաչաներ չունենք, տներ չունենք, արդեն 10 տուն ու քանի դաչա ունի։ Թող այս ինձ էս սրանցով վերցնի, գնա ինքը սահմանը պահի, որ արդեն թուրքը մտնում է Հայաստան։ Այ դրա մասին մտածի, ոչ թե փափուկ աթոռը բռնելա, նստելա չի իջնում։ Ընտրության ժամանակ դու գալիս էիր, խնդրում էիր։ Գիտես, այսքան մարդ եկա, որտեվ ասին եթե մենք խաչմերուկ կփակենք։ Եվ գնալու ենք Այ էսա իրանց սպառիչ պատասխան։ Ու կգնանք, կփակենք խաչմերուկը։ Եվ դրանց հետո կառավարություն։ Թվին էլ զարմանում եմ, Փաշինյանը երբ որ դուրս էր եկել, ժողովուրդ տներից դուրս եկեք, լավ ա լինելու, երգիժն են ուտում, էս են ուտում, ինքն ինչ ա ուտում։ Մեր կյանքի հաշվին ինչն ա ուտում ինքը։ Մեղքը չեն էս Ինքն էլ հասավ իր ուզածին, էսի նույն իրա շղթան ա։ Ոչ մի բանով մեկը մյուսից չի տարբերվում։ Փաշինյանն ասում էր 25 թվին ոչ մի հանրակացարան չի լինելու։ Թող գան 5 րոպե ոտք դնեն շենքից ներս։ Ժողովուրդ, պատկերացնում եք ինչ խայտառակություն ա։ Հայ մայրերի վրա զորք են բերել։ Չնայած էլի մերն են, մեր երեխեքն են, բայց ուղղակի զարմանալի ա։ Հողերը հանձնելուց թեքեմ ձեր երեսին, այդքան զինվոր չկանգնացրիք։ Մեր 5-6 հազար երեխեքը մահացան, մինչև օրս դիերը չեն գտնում։ Թքեմ ձեր երեսին։ Ուղղակի ցավ ենք ապրում, որ նման քաղաքապետ ունենք, նման վարչապետ ունենք, որ հայ ժողովրդի դեմ ինքը կարա սենց ոստիկան հանի, որ հարցի լուծում տա։ Մենք ամաչում ենք, որ իրանք են մեր ղեկավարը։